Ասա չորս բան բասանք, որ լսել ես ձեր զույգի մասին։ Գիտեր էլ նա Շայրանի թոռն է, դրա համար է հետը ամուսնացել, դերերի համար է ռեժիսոր ամուսին ուզել։ Չէ, մեկ ա իրար հետ չեն լինելու, այս մի որոշ ժամանակ ընկերություն կանեն, կբաժանվեն։ Ես եմ ասել։ Հարսանիքների կռվի ժամանակ քո հիմնական արտահայտությունը։ Տղեկ, քաղված եկավ թռիկ։ Ոչինչ, ոչինչ, քելեկնես։ Ոչինչ, մի տխրի, տեսեք եղնի, ինչ հարսանիք առանց կռիվ տավի, հա դե կարևորը փողերս վերցրել էի։ Ասա չորս տարբերակ, որով կցանկանայիր, որ ամուսինդ դիմեր քո մայրիկին։ Մամա ջան, տրամաբանության մեջ։ Չէ, մամա ջան չի էսի դիմեր։ Պապա ջան։ Տիկին Նաիրա է ասում, Նաիրա, Նարա, ընկերունես ասել են Նարուլ ասա։ Կուզեիր հարսանիքին ազավ լինեիր, վերջում հարսնաքրոջ հետ բոլոր գումարները վերցնեիր, փախնեիր։ Ուր փախնեի, բայց։ Չգիտեմ։ Դա։ Եթե մեջը փող կա։ Սա հարց ու պատասխանն է։ Էս խաղ խաղալու ենք այն մարդկանց հետ, ում հարսանիքները ես եմ վարել կամ վարելու եմ։